Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ։ Ողջույն ձեզ, նրանց, ովքեր հենց հիմա միացան իմ ալիքին, նայում են իմ տեսահոլովակը։ Այսօր օրը շաբաթ է, նոյեմբերի 13-ն է։ Այո, այո, դուք կռահեցիք, մենք գնում ենք խանութներ, բայց այս անգամ գնում ենք Բելգիա։ Գնում ենք Բելգիա էլեկտրատեխնիկայի խանութ, դուք արդեն գիտեք, որ ես էլեկտրական ջեռոց եմ փնտրում։ Մեր Լիլի շրջանակներում եղած բոլոր խանութներում եղել ենք եւ կարծեմ միասին էլ եղել ենք։ Էնպես որ ձեռք չեմ բերել իմ ուզած էլեկտրական ջեռոցը։ Հիմա գնում ենք Բելգիա էլեկտրատեխնիկայի խանութ եւ ժամանակ եթե լինի կմտնենք կահույքի խանութ։ Բելգիայում շատ լավ կահույքի խանութներ կան, Տոֆե անունը այդ խանութը կգնանք, կահույքի խանութ, մեծ սրահ է, ինչպես նաև Կրեֆել էլեկտրատեխնիկայի մեծ խանութն են գնում։ Մի խոսքով, օրը անձրևոտ է, ասեմ ձեզ, սակայն չի խանգարում մեր տրամադրությանը, մեկ է, մենք պետք է գնանք և ձեր բերենք մեր ուզած ապրանքը։ Էնպես որ մնացեք ինձ հետ, տեսնենք Բելգիայի խանութները ինչպես են ձևավորված, որքան հնարավոր է ես ձեզ կցուցադրեմ և դուք կտեսնեք։ Դե ինչ, գնացինք, սկսեցինք իմ նոր վլոգը։
Սա էլ էլեկտրական ջեռոցների բաժինն է, բայց մեծ մասամ միկրոնդներ են։ Տեսականին այդքան շատ չէր։ Շատ ավելի Ֆրանսիայում եմ տեսականի տեսել, դա հենց թեկուս միկրոնդների։ Ամեն դեպքում նայում եմ, տեսնեմ հենց ջեռոց լինի, իմ ուզած հաստատ կգնեմ, բայց կարծես թե չեմ գտնում։ Միակը, որ չափով մի քիչ համապատասխան է եւ հզորությամբ, 2000 հզորությունը, 2000 վատ։ Այս Moulinex-ն է։ Moulinex-ն է ֆրանսիական արտադրության է, գինն էլ նույնն է։ Էլ էստեից ինչ իմաստունի վերցնենք, տանենք։ Ֆրանսիայում մի հատ ուրեմն էլեկտրական ջեռոցներ նորից կնայենք եւ վերջնական որոշում կկայացնենք։ Այսօր ջեռոց էլի չենք գնում փաստորեն։ Սա էլ մսաղաց է։ Հենց Bosch ֆիրմայի շատ լավ որակ է, բայց սա էլ եմ տատանվում։ Մշտապես պիտի օգտագործեմ, չեմ օգտագործելու, տանը տեղ չկա, վերցնեմ, տանեմ, պահարանի գլխին դնեմ։ Ինչպես շատ բաներ առնում ենք, բայց չենք օգտագործում։ Չգիտեմ, երկու բլենդեր ունեմ, օգտագործում եմ, հետո էլ այստեղ խանութներ կան, այնտեղ աղացած իրենք տալիս են, եթե աղացած միս եմ վերցնում։ Տատանվում եմ ամեն դեպքում։ Ահա, փաստորեն առևտրի կենտրոնում կահույքի խանութ էլ կա, սա կահույքի խանութ է, մտնենք տեսնենք ինչեր ունեն։ Շատ գեղեցիկ դասավորած է էլի, և բավականին էլ զեղ չեր կան։ Սա էլ փաստորեն լավ բրենդային խանութ է, ահա տեսնում եք, և բավականին էլ զեղ չեր կան, իհարկե թանկ արժե ամեն ինչը, զեբ է կոչվում, ոնց որ երևի մեր մոտի Փխենտանը կամ Դովյանը, այսպես խանութների խումբ է միտեղ, ցավոք ինձ արգելեցին նկարել այստեղ, ես հազիվ հասցրեցի այս մի քանի
կադրերը նկարահանել, ինչև է գեղեցիկ հաճելի շատ խանութ էր, նայեք ինչ մագնիշներ է ներկայացնում, և շատ մոդայի կբան էր տեսա, ես տեղ շատ-շատ հավանեցի անկեղծ ասաց։ Սիրելի հետևորդներ ջան, ուրեմն մի քանի խանութներ գնացինք, այստեղ առևտրի կենտրոն է փաստորեն, Մուկրոն քաղաքն է եկել Բելգիայի, եւ իմ հետևորդներից շատերը, երբ որ ես խանութներ եմ գնում, ինձ խորհուրդ են տալիս, որ ինչ որ ակցիոն խանութ կա, ակցիոն խանութ գնացեք, եւ դուք տեսաք, որ ես ակցիոն խանութ գնացի, այդ ակցիոն խանութում ճիշտ ասած իմ ուզած այդքան էլ բաներ ես չգտա, ամեն դեպքում իմ ճաշակի բաներ չգտա, կարիք էլ չկար որևէ բան գնումների, բայց դե խանութ է, որ մտնում ես, անտարբեր չես անցնում, մի քանի ինչ-որ բաներ գնումներ արեցի, ցույց կտամ տանը, շատ հարմար, ուրեմն Ցիֆալ ֆիրմայի, ուրեմն թավա վերցրեցի բլինչիկների համար, հիմա արդեն հինացել էր, դա լավն էր։ Եվ դուք տեսաք, որ կահույքի այդ խանութը գնացինք, էլի որոշ բաներ կային, բայց դե ամեն դեպքում ինչ որ մենք դեռ փնտրում ենք, չկար էլեկտրական այդ խանութում, ցույց տվեցի Մուլինեքսներ, որը ֆրանսիական է, էլի մագնիշը ֆրանսիական է, նույն Մուլինեքսից մեզ մոտ էլ կար, ես ավելի ուրիշ մագնիշներ եմ փնտրում, չեմ գտնում։ Ամեն դեպքում մենք շարունակում ենք մեր ուրեմն ճամփորդությունը, այսպես ասած։ Հիմա ես ուզում եմ բարևել իմ ամենաակտիվ հետևորդներից մեկին, Վանաձորից Նարինե Շահբազյանին։ Իհարկե ազգանունը համընկնում է իմ ազգանվա հետ, բայց բոլորովին կապ չունի, Նարինեն իմ բարեկամը չէ, իմ ակտիվ հետևորդն է, նա նայում է իմ բոլոր տեսահոլովակները և ակտիվորեն մեկնաբանություններ է գրում։ Սիրելիներս, դուք էլ ակտիվ եղեք, նայեք իմ բոլոր տեսահոլովակները, մեկնաբանություններ թողեք, ես սիրով կարդում և պատասխանում եմ բոլորիդ։ Դե ինչ, բարևում եմ ուրեմն Նարինե Շահբազյանին, Նարինե ջան, ողջունում եմ Բելգիայի Մուկրոն քաղաքից, մի քիչ ես անձրևի տակ ընկա անկեղծ ասած, մազերես երբ որ անձրևի տակ է մնում, սկսում են խուճուճանալ, երևի շատերին է այդպես, դրա համար մեքենայի մեջ մտա, մանր անձրև է մաղում։ Ամեն դեպքում մնացեք ինձ հետ, հուսով եմ մեր ճամփորդությունը ձեզ դուր կգա սիրելիներս, դե ինչ, առայժմ շարունակում ենք մեր ճանապարհը։ Վազեցինք, վազեցինք, անձրևա գալիս։ Փաստորեն այս տով խանութում ինչ որ ուղեցույց բան չկար, որ կոնկրետ գնանք դեպի սեղանների սրահը, իրանք շատ գեղեցիկ էսպես դասավորել են, հիմա մենք նայում ենք թե սեղաններ, թե աթոռներ, սակայն մինչ սեղանի սրահը գտնելը անտարբեր բնականաբար չեմ կարողանում անցնել, տեսեք ինչքան գեղեցիկ են, դե իհարկե թանկ արժեն, բացի դրանից շատ դասավորությունը դուրս է գալիս, ահա տեսեք ինչ սիրուն շքեղ բազմոց է, մի խոսքով անտարբեր չեմ կարողանում անցնել, ինձ թվում է բոլորիդ է դուր կգա իրենց դասավորած ձևը, տով խանութում այս ձևով են արել և շատերը կարող են նաև սովորել այդ դասավորությունը իրենց տներում անել։ Աթոռի գինը, որքան հնարավոր է, ես ձեզ ցույց տվեցի, 280 եվրո արժե։ Ինչը որ հնարավոր է մոտիկից, սիրելի հետևորդներ, ես ձեզ ցույց կտամ, եթե իհարկե այստեղ էլ ինչ չարքել են, նկարահանել։ Սրահը շատ-շատ մեծ է, միգուցե ինձ չտեսնեմ, որ ես նկարահանում եմ։ Ամեն դեպքում ինչ ինձ դուր է գալիս, ես դա եմ նկարահանում և ներկայացնում ձեզ, տեսեք։
ով կարող է անտարբեր անցնել։ Իհարկե շատ գեղեցիկ սեղաններ կան, շատ ընտիրաթորներ կան, բայց մեծ չափերով փոքր սեղան է հետաքրքրում իր համապատասխան աթոռների հետ։ Ուրեմն նախորոք սեղանը կգնենք, հետո նոր կորոշենք ինչ աթոռներ կգնենք։ Ահա, վերջապես սեղանների սրահում ենք, սեղաններ, աթոռներ, ինչքան տեսականի կա, որքան շատ է տեսականի լինում, այդքան դժվարանում ես, չէ, գտնել որևէ բան։ Ինչև է, սրանք են, ինչքան հնարավոր է, նորից եմ կրկնում, ես ձեզ ցուցադրում եմ։ Այս սեղանը շատ հավանեցինք անկեղծ ասած, տեսեք, փոքր է շատ, գույնն էլ մեր ուզած գույնն է։ Այ ժողովուրդ ջան, այստեղ մի հատ սեղան տեսանք, հավանեցինք շատ, ցանկացանք գնել, բանից պարզվեց, որ պետք է պատվիրենք, պատվերն էլ գալու է հունվարի վերջին, պատկերացնում եք, հիմա այստով խանութից դուրս եկանք, գնանք Ֆրանսիա, Ֆրանսիա նու մեր քաղաքը չասած ուրիշ քաղաք կա, այդտեղ էլի բելգիական քրեաբել կահույքի խանութ կա, հլը գնանք ընդեղ, ընդեղ էլ նայենք մի հատ, տեսնենք ինչ կա, խայտարակ բան էլ, ինչ ենք կարողանում մեր ուզածը, այդպես էլ ճարենք, դե լավ առայժմ։
որևէ մտնեց արդեն, բայց կարողացան գոնե մի սեղան գնել։ Հիմա կգնանք տուն, կհավաքենք սեղանը, ես ձեզ ցույց կտամ։ Արդեն մտնում է։ Բավականին ժամեր կորցրեցինք խանութներում։ Հոգնեցուցիչ է։ Շատ-շատ տեսականի կա, դժվարանում ես ընտրել։ Մի խոսքով, հոգնած տուն են գնում։ Մինչ նոր հանդիպում։ Արդեն տուն հասանք, պայսոված մեռնում ենք, արագ-արագ մի բան սարքեմ, հաց ուտենք, շատ սոված ենք, այնտեղ մի թեթև տեղ կար, բելգիայում լավ տեղ չկար, նորմալ սրճարան բան, կարքին չկար, սուտի սենց թեթևակի մի բան կերել ենք, հիմա ես նախորոք խոզ միսեի մարինադ դրել, հիմա դա արագ դնեմ գազ մեջ, շուշուշտ կարտոշկեն կլպեմ, հաց ուտենք։ Սա գնեցի Մուկրոն քաղաքի առևտրի կենտրոնի կահույքի խանութից, դուրս եկավ հենց կտորի համար, այսպես սրբիչի մի տեսակ մատերիալ է, իսկ այդ ակցիոնից այս ձեռնոցները, որը մեզ բոլորիս միշտ պետք է գալիս, եւ այս փոքրիկ ուրեմն բլինչիկների համար նախատեսված Տեֆալ մագնիսի թավան, հիմա փորձեմ ես բացել եւ ուսումնասիրենք, տեսնենք ես ինչ է։ Ահա, այսպիսի տեսք ունի, կարծում եմ, որ ակն էլ լավ կլինի, 10 եվրո արժեր, ինձ թվում է մատչելի էր, որովհետև մյուս խանութներում բավականին թանկ արժեն։ Նա այս փոքրիկ առևտուրը, եւ վերջապես մենք սեղան ունեցանք մեր ուզած գույնով, մեր ճաշակով։ Ահա, հավաքեց Կարենան միջապես, իհարկե դեր չեմ մաքրել սենյակը, բայց տեսեք, հենց այս տեսակ գույն ենք ուզում, քանի որ մեր այս սենյակի գույները եսպես են, մեր հեռուստացույցի տակ դիժնել, տեսեք նույն գույնից է, կահույքը այդպիսին է, դրա համար էի դժվարանում։ Մի խոսքով, կարծում եմ ձեզ դուր եկավ, գրեք մեկնաբանություններում։ Առայժմ, այսօր այսքան։